Լրագրողների նկատմամբ Հայաստանում հասարակությունում կա ատելություն։ Ատելություն, այդ սոցցանցերը բացեք, տեսեք, ինչ են մարդիկ այդ մարդկանց հասցեին գրում։ Իսկ շատ մարդիկ, ովքեր չեն տարբերակում իսկական լրագրողին, նորմալ լրագրողին, այդ մարդկանցից, ովքեր ծախվել են, բոլորին են թիրախավորում իրար հետևից։ Եւ պարտավոր չեն տարբերակել, որ լրագրողն է ազնիվ, որ լրագրողն է անազնիվ, որը լրագրող է, որը լրագրող է, հա, հասկանում ենք ինչի մասին է խոսքը գնում։ Սա խնդիր է, սա լուրջ խնդիր է։ Այն դեպքում, երբ որ մենք ունենք լրագրողներ, որոնք, ոնց ասեմ ձեզ, ազնվագույն մարդիկ, դուք էլ եք ճանաչում, կան մարդիկ, ովքեր որ մահացել են չքավորության մեջ։ Մենք էլ գիտենք այդ մարդկանց։ Ամբողջ կյանքը աշխատել են, վերջում ոչ մի բան չեն ունեցել։ Ընկերներն են եկել այդ թաղումը կազմակերպել։ Այսինքն սենց մարդիկ էլ կան, եւ դա լրագրողներ են։ Հիմա այդ մի քանիսը, մի քանի տասնյակը, չգիտեմ քանիսն են, այդ բոլորի վրա շողք են գցում, բոլորի վրա կեղտ են գցում, թաթախում են մասնագիտությունը, լրագրությունը այդ կեղտի մեջ։ Ես վերջերս մի հատ կոնֆերանսի էի մասնակցում, որտեղ ես ասացի, որ ես ամաչում եմ, որ ես լրագրող եմ։ Ես ամոթ եմ զգում, որովհետև շատ դեպքերում մարդիկ, ովքեր որ ինձ չեն ճանաչում, ինձ իդենտիֆիկացնում են, նույնականացնում են դրանց հետ։